Բարև ձեզ, Արարատ News AM-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն են, տաղավարում Նանե Արզումանյանն է։ Ադրբեջանն այս քայլով կրակում է իր ոտքին, հայտարարել է Էդմոն Մարուկյանը։ Ադրբեջանն անընդհատ ասում է, որ Լեռնային Ղարաբաղի հայերի բոլոր իրավունքները եւ անվտանգությունը երաշխավորված են։ Մինչդեռ երրորդ օրն է Լաչինի միջանցքը արգելափակված է։ Այս մասին Թվիտերյան իր էջում գրել է Հայաստանի Հանրապետության հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանը։ Լեռնային Ղարաբաղում գազամատակարարման ընդհատումը աղետի պատճառ է դարձել։ Ադրբեջանն այս քայլով կրակում է իր ոտքին եւ ապացուցում աշխարհին, որ իր հավաստիացումները պարզապես խոսքեր էին, հավելել է Մարուկյանը։ Ռուսաստանի Դաշնությունը պատրաստվում է հայտարարություն անել, որին հայ ժողովուրդը վաղուց է սպասում, հայտարարել է ազգային ժողովի նախագահը, մանրամասները տեսանյութում։ Եկեք արդեն իսկ արձանագրենք, որ մեր քաղաքացիների մոտ տպավորություն չլինի, որ ազգային հաճախ են ասում, չէ՞, ազգային ժողովը հավաքվում, խոսում են, հայտարարություն են անում, բայց եկեք արդեն իսկ արձանագրենք, որ այս պահի դրությամբ Ամերիկայի Միացյալ Նահանգները, Եմեն եւ Ֆրանսիան արդեն իսկ հասցեական հայտարարություն են արել եւ մեր ունեցած տեղեկություններով նաեւ Ռուսաստանի Դաշնությունը պատրաստվում է նմանատիպ հայտարարություն անել, որին հայ ժողովուրդը իր դաշնակից երկրից վաղուց է սպասում, հուսանք հուսախապ այս անգամ չեն անի մեր գործընկերները եւ վերջում իրոք զավեշտ է, որ բնապահպանական լոզունգներ առաջ տանելով, բնական գազը անջատելով փորձում են բնապահպանական հարցեր լուծել մեր հարևան երկրի ներկայացուցիչները։ Ինչևիցե, կարծում եմ, մեր արձանագրումները, որոնք որ արվեցին, պետք է մեր դիվանագիտական, պարլամենտական դիվանագիտական քաղաքականության առանց կլինեն այսուհետ։ Շնորհակալություն։ Արցախի պետական նախարարը Ռուբեն Վարդանյանը այսօր Facebook-յան ուղիղ եթերի ժամանակ ներկայացրել է Արցախում տիրող իրավիճակը, մանրամասները տեսանյութում։ Բարելուս, բարելուս հայերի, սիրելի արցախցիներ, ես ողջունում եմ ձեզ բոլորին, արդեն 48 ժամից ավելա մեր ոչ շարունակում է մեր իրավիճակը, եւ ես ուզում ասեմ իմ սրտե, որ ես հպարտ եմ, երբ որ ես դերդ եմ, ես տեսնում եմ իսկապես համախմբություն, ոչ մի կուճապ չկա, մարդը իսկապես պատրաստ են պայքարելու եւ դա ինձ ոգևորում է շատ ուժեղ։ Ես կասկածությունների իմ ավելի եմ վստահվում, մենք հաղթելու ենք։ Ես կուզենայի ամեն առավոտ ձեր հետ սենց միջոցով խոսեի, որտեղ գիտեմ, որ շատ հարցեր կա, որ ձեզ հանգստացնում են, եւ մենք փորձում ենք ամեն ձեւ անենք, եւ այս միջոցով եւ տարբերուժ միջոցներով, որ մենք շփումը ավելի հաճախ անենք, որ դուք հստակ ունենաք ինֆորմացիա մեզանից, ոչ թե տարբեր բամբասակներից։ Եվ այդ կարևոր է, որտեղ այս իրավիճակում մեր թշնամին օգտագործում է ամեն ձև տարբեր մեթոդներ, որ կցի ֆեյք, ոչ ճիշտ ինֆորմացիան մեր դաշտում, կուճապ փորձի ստեղծի մեր մոտ տաբեր ձևերի հույսեր են տալիս եւ բանդի համար այդ կոմից շատ կարևոր մեր ձեզ կապը։ Լեռնային Ղարաբաղի խաղաղ բնակչության թիրախավորումն անընդունելի է, հայտարարել է Ամերիկայի Միացյալ Նահանգների պետական դեպարտամենտի խոսնակը։ Լեռնային Ղարաբաղի խաղաղ բնակչության թիրախավորումն անընդունելի է, այս մասին հայտնել է Ամերիկայի Միացյալ Նահանգների պետական դեպարտամենտի խոսնակ Նեդ Փրայսն, անդրադառնալով Ադրբեջանի կողմից Արցախի գազամատակարարման արգելափակմանը։ Ես ուզում եմ հատկապես հստակ ասել, որ ցանկացած աշխատանքի խափանում, իսկ մենք տեսել ենք էներգետիկ ենթակառուցվածքի աշխատանքի խափանումների մասին հաղորդումներ, կարող է հանգեցնել հումանիտար ճգնաժամի, հատկապես ձմեռային ամիսներին։ Եթե դա միտումնավոր է, ապա անընդունելի է Լեռնային Ղարաբաղի խաղաղ բնակչության թիրախավորումը, ասել է Փրայսը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակը նաև շեշտել է, որ Լաչինի միջանցքի փակումը կարող է լուրջ հումանիտար հետևանքներ ունենալ։ Նա հիշեցրել է Twitter-ում հրապարակած իր հայտարարությունը, որով Ամերիկայի Միացյալ Նահանգներն Ադրբեջանի կառավարությանը կոչ էր անում վերականգնել ազատ տեղաշարժը Լաչինի միջանցքով, շեշտելով, որ առաջ գնալու ճանապարհը բանակցություններն են։ Նիդերլանդների վարչապետը ևս խոսել է Լաչինի միջանցքի մասին։ Նիդերլանդների վարչապետ Մարկ Ռուտեն երկրի խորհրդարանում պատասխանելով պատգամավոր Ֆան դե Գրաֆի Հայաստանի եւ Ադրբեջանի, ինչպես նաեւ դեպի Լեռնային Ղարաբաղի արգելափակված ճանապարհի Լաչինի միջանցքի վերաբերյալ հարցադրմանը նշել է, որ դեկտեմբերի 14-ին Արտաքին գործերի նախարարությունում կայացած հանդիպման
հանդիպման ժամանակ, հարցը քննարկել են Նիդերլանդներում Ադրբեջանի դեսպանի հետ։ Հարցը եվրոպական խորհրդի օրակարգում չէ, բայց այն արժանացել է Եվրամիության ուշադրությանը։ Ակնհայտորեն Ֆրանսիան եւ մյուս երկրները հաստատակամորեն հանձնարարու են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև այս հակամարտությունը բանակցությունների միջոցով կարգավորում գտնելու հարցում։ Դա անհրաժեշտ է հետագայում նոր սրացումը կանխելու համար։ Պրահայում 44 երկրների գագաթնաժողովին, որին մասնակցելու են նաև Հայաստանը եւ Ադրբեջանը, Ֆրանսիայի նախագահի կողմից նման փորձ է արվել։ Եվրամիությունն իրականացնում է այն խորհրդի նախագահ Շարլ Միշելի ղեկավարությամբ, ով բավականին ակտիվ դերակատարություն ունի այդ հարցում, եւ մենք աջակցում ենք Եվրամիության միջնորդական ջանքերին, նշել է Մարկ Ռուտեն։ Վարչապետը համաձայնվել է պատգամավորի հետ, որ ստացվող հաղորդագրությունները շատ անհանգստացնող են, որովհետև մեծ թվով մարդիկ հայտնվել են փակուղում։ Ուստի մենք կշարունակենք այս հարցը պահել մեր քննարկումներում, ասել է նա։ Պեսկովը խոսել է Փաշինյան-Ալիև հնարավոր հանդիպման մասին։ Ռուսաստանի Դաշնության նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը մեկնաբանել է մինչև տարեվերջ Հայաստան-Ռուսաստան-Ադրբեջան հնարավոր երրակողմ հանդիպման հնարավորությունը։ Առայժմ կոնկրետ պայմանավորվածություններ չկան, նախատեսված է ԱՊՀ անդամ պետությունների ղեկավարների ոչ պաշտոնական հանդիպում, որտեղ առնվազն 3-ը գոնե հնարավորություն կունենան բանակցելու, ասել է Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Պեսկովը, պատասխանելով Ռուսաստանում առաջիկայում Ռուսաստանի Դաշնության, Ադրբեջանի եւ Հայաստանի ղեկավարների հնարավոր հանդիպման մասին հարցին։ Ազգային անվտանգության ծառայության նոր բացահայտումը, մանրամասները տեսանյութում։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության հակահետախուզության դեպարտամենտում եւ Շիրակի մարզային վարչությունում ստացված օպերատիվ տեղեկությունների իրացման արդյունքում ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտի եւ հիշյալ օպերատիվ ստորաբաժանումների ծառայողների համատեղ իրականացրած մեծածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների ու վարութային գործողությունների արդյունքում պարզվել է, որ Երևան եւ Արմավիր քաղաքներում տուրիստական գործունեություն իրականացնող ԱՊՆ 2022 թվականի սեպտեմբեր-նոյեմբեր ամիսների ընթացքում շահադիտական դրդումներից ելնելով երկու եւ ավելի անձանց անօրինական միգրացիան օտարերկրյա պետություն մուտքը եւ օտարերկրյա պետությունում գտնվելը կազմակերպելու դիտավորությամբ նախնական համաձայնությանը եկել նույն գործունեությամբ զբաղվող ԿՄ-ի հետ, որից հետո պայմանավորվածության համաձայն խմբի անդամներով միմյանց գործողությունները փոխլրացնելով կատարելով դերերի բաշխում Հայաստանի Հանրապետության 6, ինչպես նաեւ մի շարք այլ քաղաքացիների անօրինական միգրացիան կազմակերպելու համար վերջիններիս կողմից 3000-ից 3500 ԱՄՆ դոլար գումարներ տալու դիմաց Հայաստանի Հանրապետությունից մեկնել ցանկացող հիշյալ անձանց Շենգենյան համաձայնության երկրներ մուտքի պատշաճ թույլտվություն ստանալու նպատակով այլ փաստաթղթերի հետ Հայաստանի Հանրապետությունում գտնվող իրավասում արմինները ներկայացրել նաև վերջիններիս անվամբ իրավաբանական նշանակություն ունեցող փաստեր հավաստող եւ իրավունք վերապահող կեղծ փաստաթղթեր, անշարժ գույք եւ աշխատանք ունենալու ամուսնացած լինելու հանգամանքի, աշխատավարձի չափի, այլ եկամուտների, ինչպես նաև բովանդակությամբ ակնհայտ կեղծ այլ տեղեկություններ պարունակող տեղեկանքներ, այդ կերպ օտարերկրյա պետություններ մուտքի պատշաճ թույլտվություններ ստանալու համար կեղծ փաստաթղթեր ներկայացնելով խմբի կազմում նախնական համաձայնությամբ կազմակերպել են մի շարք անձանց անօրինական միգրացիան։ Բացի այդ, ԱՊՆ նաև այլ անձանց հետ նախնական համաձայնությամբ նույն ժամանակահատվածում եւ մեխանիզմով 4500 ԱՄՆ դոլար գումարներ ստանալու դիմաց կազմակերպել է 31 Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ այլ անձանց անօրինական միգրացիան։ Նախաքննության ընթացքում քրեական վարույթի շրջանակներում անօրինական միգրացիայի կազմակերպմամբ զբաղվող հանցավոր խմբի անդամների բնակարաններում, ավտոմեքենաներում, ինչպես նաև տուրիստական գործակալությունների գրասենյակներում կատարված խուզարկություններով հայտնաբերվել եւ վերցվել են կեղծված փաստաթղթեր, օտարերկրյա պետություններ անօրինական մուտքի թույլտվություն ստացած մի շարք քաղաքացիների կողմից վճարված գումարների վերաբերյալ գրառումներ պարունակող փաստաթղթեր, անօրինական միգրացիայի արդյունքում Հայաստանի Հանրապետությունից մեկնած քաղաքացիների անձնագրերի պատճեներ եւ անձնագրեր, առանձնապես խոշոր չափերի գումարներ եւ քրեական վարույթի համար նշանակություն ունեցող այլ փաստաթղթեր եւ առարկաներ։ Նախաքննության ընթացքում ձերբերված փաստական տվյալների հիման վրա հսկող դատախազի կողմից որոշումներ են կայացվել հանցավոր խմբի երկու անդամների նկատմամբ անօրինական միգրացիայի կազմակերպման համար Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածով հանրային քրեական հետապնդում հարուցելու մասին։ Վերջիններս դատարան ներկայացվելու համար ձերբակալվել են։ Մեկ անձ ձերբակալվել է հանցանք կատարած լինելու անմիջական օրենսակաց հիմնավոր կասկածի հիմքով։ Խմբի անդամներից մեկի նկատմամբ խափանման միջոց է կիրառվել կալանքը։
Հրեական վարույթով նախաքննությունը շարունակվում է։ Իրականացվում են քննչական անհրաժեշտ գործողություններ եւ օպերատիվ հետախուզական միջոցառումներ դեպքի բոլոր հանգամանքները, հանցավոր խմբերում ներգրաված անձանց ամբողջական շրջանակը պարզելու եւ նրանց նկատմամբ քրեա իրավական ներգործության միջոցներ կիրառելու համար։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հորդորում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին արտերկիր մեկնելիս եւ վերադառնալիս զերծ մնալ անօրինական միգրացիայի գործընթացներում ներգրավվելուց, բացառել կեղծ փաստաթղթերի օգտագործումը եւ խոշոր գումարների տրամադրումը նշված գործընթացներն անօրինական եղանակով կազմակերպող անձանց։ Արարատ News AM-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն էին տաղավարում աշխատեց Նանե Արզումանյանը։ Խաղաղություն մեր երկրին։